Ես հայկական հոգու մարդ, կարելի է մի անգամ լսել, մի անգամ մարդկանց լսել։ Ինքը պատճառ չի կարել, մենք բոլորս մենք ստանանք։ Այդ անդամ էն պատճառը։ Դու մի քանի մեր բերկենը նախանային չեն ուզում աշխատի, դնում այնը չի աշխատում, ընդամենն է դա։ Մարդը հարաբերական ու իրանք է Եթե Այդ ժամանակ իրանց էինք էր զատարելու, իսկ մի նիվանդի կարգարի ճակը կարևոր է, այդ ժամանակ կարելի էր հանդես էր։